Պետական անվտանգության ծառայությունը կոչով դիմել է Ղարաբաղի տարածաշրջանի հայ բնակչությանը։ Գործողությունները, որոնք սպառնում են Ադրբեջանի Հանրապետության Ղարաբաղի տնտեսական տարածաշրջանի ընդգված շրջանների ընդհանուր զարգացմանը, ինչպես նաև հայ բնակչության բարեկեցությանը, խաղաղ պայմաններում ադրբեջանական հասարակության վերաինտեգրմանը, սոցիալական և հումանիտար խնդիրների լուծմանը, պաշտպանությանը, օրենքի գերակայություն, կայունություն և հասարակական անվտանգության գույքի, փաստաթղթերի ոչնչացում և այլն, կոչ է անում զերծ մնալ իրավական գործողություններից և հնարավորից արագ հանձնել զենքերը։ Զենք հանձնած և Ադրբեջանի Հանրապետության համապատասխան օրենսդրության պահանջներին համապատասխանող ազգությամբ հայ անձանց իրավունքների և ազատությունների լիարժեք պաշտպանությունը լիովին երաշխավորված է։